Լորդը։ Ինքը առանց Նարեկի շատ տխուր է։ Առաջի օրվանից տխուր ման էր գալի, միշտ սպասում Նարեկին, դռան մոտ, անհանգիստ, ու հիմա Նարեկի անկողնու վրա, որտեղ որ Նարեկն է քնում, ինքը այդտեղ է գնում քնում։ Ես երեխեքի մոտ եմ քնում, մեր սենյակում չեմ քնում, Լորդն է քնում։ Լորդը զբաղեցրել է։ Դե Լորդը, հա, չէ, Լորդը հենց Նարեկը, որտեղ որ Նարեկը քնում է, հենց այդ հատվածում, հենց այդ հատվածում քնում է Լորդը։ Իսկ այն չարաճճի Ստարկը, հենց առաջի օրվանից որ Նարեկը չեղավ, ինքը որոշեց, որ տանտերն ինքն է լինելու։ Այո, սկսեց բոլորի վրա հաչալ, սկսեց ցույց տալ, որ ինքն է տան ղեկավարը, բայց նորից այդ մի երկու օրը իրան անտեսել էի, իրանով չէինք զբաղվի, անգամ առաջի օրը մոռացել էի իրան կերը տայի, Նարեկը հուսով եմ չի նայի ես թողարկումը։ Ինչ լավ է, որ Նարեկը զրկված է։ Արա, հա, այս հաղորդումը նայելուց, չէ։ Հենց Նարեկ եք դուրս գալիս, ասա պետք է կտրել, հա, թե չէ։ Չէ, այդ օրը մոռացել էի իր երկրորդ կերը տալ, բայց հաջորդ օրը դե կոմպենսացրեցի։